Դերասան Ալեքսանդր Բաբասյանն այն հայտիներից է, ով բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Նա վերջերս լուսանկարեր հրապարակել մի կնոջ հետ, որն էլ հետևորդների աչքից չի վրիպել։ Ալեքսանդրը ցույց չի տվել կնոջ ամբողջական դեմքը, բայց այս լուսանկարը ասեկոսների առիթ է տվել, որ դերասանը նոր սիրելի ունի։ Հավելենք, որ վերջերս Star News.am-ի ընտրությամբ Ալեքսանդրն ասել է, որ չնայած նախկին կինը սիրելի ունի, սակայն որդու կյանքում ինքը շարունակում է մնալ միակ տղամարդը։ Նշենք, որ ներկայումս Լիլիթ ակնարկում է, որ բաժանվել է սիրելիից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։